Շնորհակալություն։ Ես հաստատ չեմ հասցնի ասել այն, ինչ որ կուզեի ասել այդ երկու րոպեի ընթացքում, հատկապես որ շատ կարևորում եմ օրենսդրական այն փաթեթը, որ այսօր քննարկում ենք, եւ շատ կարևորում եմ, որ մենք ըստ էության ու ըստ բովանդակության խոսենք։ Բայց հենց այս կտրվածքով նաև, երբ որ մասնագիտական կրթության եւ ուսուցման ոլորտին ենք նայում, ինչ որ խոսում ենք, շատ տեսանելի թրվում է մեր աչքի առաջ, որովհետեւ հենց այս ոլորտում է, որ երբ որ գնացել ենք խնդիրների հետևից, տեսել ենք, որ քոլեջի գույքը գտնվում է կուսակցական գրասենյակներում։ Հենց այս ոլորտում է, որ երբ որ գնացել ենք քոլեջների գործնեությունը ստուգելու, գնացել եւ հայտնաբերել ենք, որ քոլեջի շենքի մի մասը սեփականաշնորված է կուսակցության գրասենյակի ներքո։ Ստանք շատ պարզ հարցեր են։ Դրանք հարցեր են, որոնք հայրենասիրության, պետության ու դրանց արժեքի մասին են, ու խոսում են շատ ավելի կոնկրետ փաստերով եւ օրինակներով, քան այն ամբողջ բառակազմությունը, որ այստեղից հնչում է։ Հետևաբար այսօր ավելի քան հրամայական է մասնագիտական կրթության եւ ուսուցման ոլորտում ներդնել այն համակարգը, որը կօգնի այստեղ ստանալ որակյալ կրթություն։ Ու այդտեղ այո աշխատանք է գործատուների հետ, որը անելու ենք շարունակաբար, պարոն Նազարյան, բազմաթիվ են ոլորտում համագործակցությունները, բայց դուալ կրթության ձևաչափը թույլ է տալու, որ դա լինի շատ ավելի արդյունավետ եւ ընդլայնված։ Այսօր արդեն մեր 24 հաստատություններում ներդրված է դուալ կրթությունը եւ մենք տեսնում ենք, թե ինչպես է դա ազդում նաեւ շրջանավարտների զբաղվածության վրա, եւ տեսնում ենք նաեւ, որ այս պահին արդեն շուրջ 55%-ը մեր շրջանավարտների իր մասնագիտությամբ աշխատանք է գտնում։ Փաթեթը մեծ է, եթե կլինեն որևէ առաջարկներ, որոնք առաջինից երկրորդ ընթերցում կօգնեն բարելավել այդ մշակումը, որտեղ երկու տարվա աշխատանք է ամփոփված այստեղ, ու երկու տարվա աշխատանքը արժի, որ այդ մասին խոսեն ու քննարկեն։ Մենք պատրաստակամ ենք դրանք քննարկել, ներկայացնել արդեն լրամշակված տարբերակը, որովհետև ինչպես նշեցի, ոլորտի համար սա ունենալու է բարեփոխիչ ամենահիմնարար նշանակությունը, եւ կարեւոր է, որպեսզի օրենսդրական այդ ձևակերպումները լինեն այս պահի համար լավագույնը։ Շնորհակալություն։